Բարերիկո սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+ի post-scriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է հայրենիք եւ պատիվ կուսակցության քաղաքորդի նախագահ Կարնիկ Մարգարյանը։ Համարքան շնորհակալություն, որ այսօր եկել եք մեր մոտ ստուդիա, այսօր բանակի օրն է եւ ես հերոստատողներին եւ ձեզ բնականաբար շնորհավորում եմ այդ տոնի արդիվ։ Ընդհանրապես օրվա խորհուրդը, մեր բանակը կատարել է այն ֆունկցիաները, որ իր վրա դրված են։ Շնորհակալ եմ հրավերքի համար եւ պետք է ասեմ ինձ համար որպես գնդապետի անցած եւ զինվորական եւ ներքին գործեր եւ ՊԱԿ-ի համակարգ սահմանապահ զորքեր ինձ համար սա լավագույն տոներից մեկն է եթե ոչ առաջնային եւ այս կապակցությամբ ուզում եմ շնորհավորել հայկական բանակի զինվորին ենթասպային սպային եւ հրամանատարական կազմին եւ ասել հետեւյալը որ բանակի ստեղծումը դա բավականին բարդ գործ է որը պետք է միանշանակ առանց բացելու փագակցերը ես ասեմ որ Հայաստանի Հանրապետությունում կայացել է անկախ արկա թերություններից, սխալներից, բաստողումներից վերջին 19-20 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում բանակի համակարգը ձևավորվել սա ընդհանուր ուրիշ բանն է բաստողումները եւ այլն ես մենք խոսենք ուրեմն եւ ասեմ եւ այստեղ ավարտելով կարծում եմ որ մեր բանակը անկախ մեր հարևան երկրների հակառակորդների բանակների նրանց հզորության աշխանից պատրաստ է Հայաստանի Հանրապետության երկրի պետականության պահպանման գործում այ մեր բանակը կայանում էր այն ժամանակ զուգահեռաբար պատերազմելով դա հավելյալ դժվարություն հավելյալ բեռ էր թե բանակի եւ թե ամբողջ ժողովրդի վրա կարողացանք մենք դա անել կայանալ կրվելով ասեմ ձեզ բանակի հիմնական փորձը եւ բանակի հիմնական կադրերը կայացել է պատերազմի ժամանակաշրջանում Եվ այդ առումը պետք է ասեմ, ոչ միայն լուծվել այդ խնդիրը, այլ եթե վերցնում ենք մեծ մասշտաբով աշխարհի, վերցնում ենք խորհրդային միության անցյալի, որ բանակներն են հզոր, որոնք անցնում են կարճատև կամ երկարատև պատերազմական գործողություններով. Հայաստանի բանակը եւ կամավորականների ջոկատը, որը հետագայում հիմք ծառայեցին բանակի կայացման, նրանք լրջագույն փորձ են ձեռք բերել։ Եվ այս առումով ասեմ ձեզ, շատ կարևոր է եղել նախկինում սկսած 90-ականի շարժումի 88-ի մինչև 94-ի դաթարը պատերազմի։ Գիտեք, մի շարք կարևոր ուրեմն գործոնների կողքին կարևոր է եղել բարոյական գործոնը, նվիրվածության գործոնը, շատ բարձր է եղել այդ ժամանակահատվածում, չնայած նույն ասենք ջոկատի, նույն հրամանատարը շարքային զինվորը չունեին ոչ մեծ զինվորական փորձ, պատերազմի փորձ եւ այլը, բայց ամուր էին կամքով, ամուր էին բարոյականությամբ եւ սա լրջագույն գործոնը եւ պետք է ասեմ որ մեր հարևանների հակառակորդների բանակում այս նորմերը այն ժամանակ չէին գործում էր պարտադրանք եւ ուրիշ ատրիբուտներ այ դուք ասացիք որ ի տարբերություն ձեզ հա զինվորական պրոֆեսիոնալ սպայի կրթություն շատերը չունեին եւ երկար տարիներ նաեւ հրադադարի կնքումից հետո եւ նաեւ մինչեւ այսօր մարդիկ որոնք խիզախ են իրենց դրսևորել պատերազմի ժամանակ այնուհետեւ մանկավարժական հոգեբանական այլ առումներով նրանք որպես հրամանատար այդքան լավ չեն ծառայել կա այդ խնդիրը թե չկա
Ասեմ ձեզ, նու գիտեք ձեր հարցը այսպես մի քանի շերտերի պետք է բաժանել եւ ասեմ, եթե մենք վերադառնում ենք ուրեմն մասնագիտական որպես պրոֆեսիոնալ սպա, այստեղ լուրջ պրոբլեմներ կա։ Ինչու՞։ Որտեղ բանակը ես սկզբում ասացի, դա շատ բարդ կարույց է։ Դա ոչ միայն ուրեմ զինվորը, այդպես հակուստ է, սոցիալական խնդիր է, բանակը միաժամանակ և գիտություն է, և տեխնիկա է, և զարգացվածության աշճան է, և երբ որ համախունչ հրամանատարական կազմը չի գնում այս չափանիշների մեջ, այստեղ գիտեք ստեղծվում է ուրեմ բարդ իրավիճակ, իսկ որն է բարդ իրավիճակը, հրամանատարը և բանակի առանցին ստորաբաժանում կարող են չկատարել իրենց առջև դրված խնդիրները, և սա իրեն մեջ վտանգ է պարունակում, բայց ասել, որ դա մասսայական է, այդպես չէ, իմ կարծիքով, ես հերվից այսպես նայողի դերում եմ։ Այ միջադեպերը բանակում, որոնք անցած տարի բավականին շատ են եղել, խաղաղ միջադեպերը, այսինքն խաղաղ պայմաններում, որտեղ մեղավորը մեր կողմն էր, ոչ թե հակառակորդը, այ դրանք ինչով են բացատրվում, դե օրինակի համար, դիրքերում զինվորը քնած է, գալիս է սպան, սկսում է վրեն գոռալ և այլն ջղայնանալ, ինքը ստրեսի մեջ ընկնելով ավտոմատը վերցնում է, սկսում է կրակել, և այլն, այդ ձևի միջադեպերը ինչով եք դուք բացատրում։ Ես փորձեմ այսպես սերմ և հստակ պատասխան տալ, հետևյալն է, բանակում բացի բարոյական և մյուս նորմերի շատ կարևոր է կարգապահությունը, և երբ որ կարգապահությունը կառուցված չէ բարոյական բազայի վրա, այդտեղ տեղի են ունենում այն դեպքեր, ինչ որ ուրեմն ահու սարսափի, ուրեմն այսպես հրամանատարի բարձր ձայնի որոտի ազդեցության տակ կարգապահություն չի ստեղծում։ Ինչումն է պրոբլեմը, ուրեմն չի պատրաստում զինվորը, չի պատրաստում իրեն ցածրողակի հրամանատարը, չի պատրաստում նույն զորամասի հրամանատարը, չունի համապատասխան կրթական, բարոյական և այլ նորմեր։ Եվ դա է պատճառը, երբ որ նա դիմում է, ուրեմն, գիտեք, ստիպված է լինում, ուրեմն, ձայնը բարձրացնել, չէ, շատ անգամ դիմել տարբեր տեսակի, ուրեմն, այսպես միջամտություններ, ապտակեր, ծեծել և այլը, սա ցույց է տալիս, որ բանակում լուրջ պրոբլեմներ կա, լուրջ պրոբլեմներ։ Եվ վերջերս, դեկտեմբեր ամսին մի կլոր սեղանի ժամանակ, երբ որ քննարկում էր բանակի պրոբլեմը, ես ասել եմ հետևյալը, մենք մինչև չկարողանանք ցածր և միջին հրամանատարական կազմին պատրաստել ժամանակակից պահանջների համապատասխան և նրա չդաստիարակել բարոյապես, սա շարունակվելու է, խորանալու է և կունենանք ավելի շատ և զոհեր, և ուրեմ տարբեր տիպի հանցագործություններ և այլ։ Այստեղ շատ կարևոր է, որ այն ուսումնական կենտրոնները, որոնք զբաղվում են այս խնդիրներով, լրջագույն ձևով վերցնելով աշխարհում բավականին մեծ փորձ կա, գիտական փորձ, բանակի կառուցման, բանակի սպայական, հրամանատարական կազմի պատրաստման և այլ գործերում, և սա պետք է կիրառել, սա է պրոբլեմը։ Իսկ անդրադառնանք այն միջադեպերին, որոնք տեղի են ունենում հակառակորդի մասնակցությամբ, այսինքն մի քանի անգամ հակառակորդը դիվերսիոն գործողությունները ծավալել մեր դիրքերում և եղել են մեր կողմից նաև զոհեր, դա անխուսափելի է, դրան ինչ-որ ձևով կարելի է դիմակայել, ինչ որպես փորձառու մարդ և զինվորական փորձ ունեցող մարդ, ինչ կարող եք խորհուրդ տալ։ Ասեմ, քանի դար այսպես չի լուծված Արցախի խնդիր, տարածքների, Ղարաբաղի Արցախի ստատուսի խնդիր, գիտեք, մեր հակառակորդը միշտ գնալու է այդպիսի դեպքերի, բայց ես մեծ վտանգ դրանում չեմ տեսնում, միայն դրանք լինելու են միջադեպեր, որտեղ հակառակորդը համոզված է, որ հայ զինվորի, հայ սպայի հետ
ուրեմ մտնել նոր ուրեմ այսպես լոկալ թե մեծ պատերազմական գործողությունների դեռ նրանք պատրաստ չեն ինչքան էլ որ նրանց քաղաքական գործիչները նախագահան այսպես հայտարարություններ անեն եւ այլ ցույց տան իրենց ծախսած գումարները հսկայածավալ գումարները եւ այլ ես կարծում եմ նրանք բարոյապես պատրաստ չեն բայց ինչպես կանխել ձեր հարցի պատասխան մենք չենք կարողանա կանխել գիտեք մենք կարծում եմ որ տեղյակ ենք որ նրանց մոտ եթե մեզ մոտ որոշակի առումով կա կարգապահություն կա չէ զինվորական կարգ ու կանոն հրամանատար եւ այլ կա զինվոր սպա հարաբերությունների որոշակի այսպես նորմեր ապա ես կարծում եմ ադրբեջանական բանակում դա այսպես հետին պլան է մղված եւ այնտեղ գործում է միայն տնտեսականը նյութականը բացի դա կարծում եմ հսկողության զինվորի սպայի նկատմամբ հսկողության առումով նրանք տասնյակ չափանիշներով զիջում են հայկական բանակին իսկ դա ինքնագործնեություն է դիվերսիոն առանցին դեպքերում միգուցե ինքնագործնեություն է իսկ առանցին դեպքերում միտում կա եւ գիտակցաբար է արում Եվ ավարտեմ հետեւյալով միշտ նրանք աշխատելու են այդպիսի լոկալ դեպքերով մեզ ահաբեկել ուրեմն սարսափ տարածել եւ ուրեմն առաջնային գծում եւ զինվորի մոտ եւ սպայի մոտ որտեղ չարաչար սխալվում են սա իրենց չի հաջողվում արդյոք ձեր ասացից կարելի հասկանալ որ պատերազմը վերսկսելու վտանգ այս պահից գոյություն չունի Գիտեք, շատ բարդ հարց է եւ միանշանակ պատասխանել ես այդպիսի պատասխանատվություն չեմ վերցնի ինձ վրա որովհետեւ 2021-րդ դարին Աստրադամուսներ չի տվել բայց պետք է ասեմ հետեւյալ մենք պետք է ուշադիր լինենք եւ արվի մաքսիմում ինչ առումով բանակի հզորացման ուրեմն նորագույն զենքի զինամթերքի զինվորի սպայի սոցիալական խնդիրների լուծման դիրքերի կառուցման եւ այլ ստրատեգիական խնդիրների լուծման շուրջ պետք է լրջագույն աշխատանք տարվի ինչու որովհետեւ մենք ոչ մի գարանտիա չունենք որ կարող է սկսվել իհարկե դա միայն պայմանավորված չէ հայաստանի հայաստանի իշխանությունների կամ ադրբեջանի կամ Թուրքիայի իշխանությունների հետ 21-րդ դարը մեր օրերում այդպիսի խնդիրներ լուծվում են աշխարհի հզորների միջամտությամբ եւ այլ։ Դա շատ շատ բարդ խնդիր է, երբ որ առաջանում է ստրատեգիական շահերը, երբ որ պետք է հրահրել եւ այլը, շատ անգամ գնում են։ Հիմա տեսեք, այ ես շեղվում եմ ձեր առաջարկած թեմայից եւ հարցերից, ասենք նույն Կահիրեում տեղի ունեցած դեպքերը, երբ որ Միացյալ Նահանգների պետքարտուղարը կարծեք ենթատեքստում այնտեղ օպոզիցիային չէ ուրեմն ուզում եմ ասել որ մեծերի միջամտության խնդիր կա բայց պատերազմի այսօր խոսել որ այսօր կամ վաղը հնարավոր է պատերազմ ես դա բացառում եմ բայց չպետք է սա մեզ հանգստացնի եւ շարունակենք այն սխալներով այն թերություններով այն խախտումներով ուրեմն շարունակել պահպանել բանակը բանակ պետք է նորովի նոր որակով նոր չափանիշներով ուրեմն ձևավորվի կարող է երբևէ ստեղծել այնպիսի վիճակ երբ գերտերությունները շահագրգռված կլինեն այս տարածաշրջանում նոր պատերազմ ստեղծել Եկ դուք ինձանից լավ գիտեք, երբ որ կա ուրեմն ռազմավարական շահեր կապված նավթի հետ, գազատարի հետ, Ջեյհան ուրեմն նավթատարի հետ, եւ իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ գերտերությունների մեջ մրցակցություն է գնում, որն է մրցակցությունը։ Ինչու է անընդհատ, տեսեք, 94 թվականից մինչեւ այսօր շարունակվում է Արցախ 7 ազատագրված տարածքների նրանք անգամ մեր իշխանավորների այդպես խոսքերով դարձրեցին գրավյալ տարածքներ, դրանք գրավյալ տարածքներ չի։ Գնում է պայքար։ Ինչ պայքարը։ Ռուսաստանը երբևիցե չի հրաժարվի իրեն այսպես կոպիտ ասեմ իմպերսկի ըստ նպատակներից։
նա թույլ չի տա, որ Կովկասում, ուրեմ, ՆԱՏՕ-ի եւ ՆԱՏՕ-ի ուժեր այսպես տեղակայվեն։ Իսկ խաղարար ուժեր, որը Մադրիդյան չէ, ստորագրված պաստառում ենթադրվում է, որ պետք է լինեն, իսկ դա ՆԱՏՕ-ի ուժեր են։ Ռուսաստանում, Մոսկվայում շատ լավ հասկան։ Իսկ Միացյալ Նահանգները, երբ որ որոշակի առումով, իմ կարծիքով, լուծել է Վրաստանում որոշ խնդիրներ, նա փորձելու է ամրանալ Հայաստանում Արցախի միջոցով, տարածքների միջոցով։ Ուրեմն, այստեղ տեսնում ենք, որ լճագույն պայքար է գնում։ Բայց սա մեզ չպետք է այսպես փակուղի մտցնի, մենք պետք է հստակ դնենք Արցախի հարցը, եւ ասեմ, օգտվելով առիթից, ես ուշադիր նայել եմ Մադրիդյան, նախկինում ստորագրված այդ փաստաթուղթը եւ հիմա առաջարկվող, սա պետք է դնել մի կողմ։ Դե ֆակտո կա ազատագրված տարածքներ, պետք է դրվի լրջագույն խնդիրներ, որոնք են դրանք։ 500 000 փախստականների խնդիրը, Բաքվից, տարածքներից, ուրեմն Շահումյանից, Գետաշենից, Գյուլստանից եւ այլը։ Մենք երբևիցե այս խնդիրներին չենք անդրադառնում։ Եվ միայն թույլ ենք տալիս, որ մեր հակառակորդը անընդհատ այսպես գրոհի քաղաքական առումով։ Վերջապես ինչքան պետք է նահանջենք մենք։ Երբ պետք է դրվի լրջագույն խնդիրներ։ Երբ պետք է դրվի, մենք դեռ վաղուց ունենք ծրագիր ազատագրված տարածքների ամրագրելու խնդիրը։ Բնակչության մնակեցնելու խնդիր։ Ինչու պետք է հայ մարդը հասնի ուրեմն Եվրոպայի բոլոր քաղաքներ եւ այլը եւ օթևան խնդրի եւ ոչ սեփական հողում ունենա իրեն։ Որտեւ Եվրոպայում ապրելու պայմաններ կան, իսկ Զանգելանում կամ Կուբատլիում չկան։ Դուք արդեն ամրագրեցիք իմ ասը։ Իհարկե, իսկ պայմաններ պետք է ստեղծեինք, ոչ թե դղյակները կառուցեինք, չէ՞, ոչ թե աֆշորային գոտիներում միլիարդները տեղավորեինք։ Դուք տեսեք Երևանը ինչ է կատարվում, Երևանի շրջակայքում։ Այդ Բաբելոնյան Բաշնյաներից մի օր այսպես կամ քանդվելու է, կամ խեղդվելու է ժողովուրդը, այսքան չի կարելի, չէ՞։ Դա ում այդա պետք է դրվեր տարածքների ամրագրման եւ հասարակ մարդուն, ուրեմն երկարատև վարկերի, նրան սոցիալական պայմանների ուրեմն ապահովելու համապատասխան պետական ծրագիր, որը չկա, բացակայում է, եւ այսպես կշարունակվի արտագաղթը, եւ օրերից մի օր, գիտեք, այդտեղ արդեն գալիս եմ ձեր նախորդ հարցի պատասխանին, օրերից մի օր պատերազմի խնդիր չի առաջանա մեր հակառակորդների կողմից։ Իսկ ինչ խնդիր առաջանա։ Երբ որ չկա մարդը, դատարկ է տարածքը, գյուղը, բնակավայրը, ինչ խնդիր կա այնտեղ զբաղեցնելու, չէ՞։ Վերջապես ազգի գոյատևման, ազգային անվտանգության ծրագրի հիմնական խնդիրները որոնք են, դա ուրեմն տարածքն է, դա մարդն է, դա տնտեսություն եւ մի շարք այդպես այնտեղ գործոններ կա, բայց առաջնայինը դա մարդն է։ Իսկ տեսեք ինչ արտագաղթը տիրում Հայաստան երկրում։ Ամենտեղ ավելի շատ բնակչություն կա, քան Հայաստանում։ 950 գյուղերից գնանք սահմանամերձ գոտին, ո՞վ պետք է պահպանի։ Բացի զինվորից, վերջապես զինվորի թիկունքը բնակիչն է, բնակավայրն է։ Եթե զինվորը թիկունք չունի, ուրեմն ինչ, նա նահանջելու է։ Իսկ սահմանամերձ գոտիները հյուսիս է գնացեք, Շիրակի դաշտ գնացեք։ Խոսքը Հայաստանի մասին է։ Իհարկե, խոսքը Հայաստանի մասին։ Սա լրջագույն խնդիր է, եւ սա, ասում եմ, այսպիսի քաղաքականություն եւ այսպիսի ուրեմն իրավիճակը կբերի երկրի ուրեմն մեր ներսում փլուզման խնդրի։ Երբ կբերի։ Գիտեք ինչ, ես այդտեղ նորից չեմ ուզում պրոգնոզներ, տեսեք սոցիալական վիճակը Հայաստան երկրում, չէ՞։ Երբ որ Վերջը 3 անցյալ օրը Դավոսում կայացած, չէ՞, աշխարհի 20 հզորները այնտեղ խոսում են արդեն, երբ որ Ռուսաստանը ապահովել է իրեն բնակչի մինիմալ զամբյուղի խնդիրը եւ այլը, այստեղ ամեն օր ուրեմն յուրաքանչյուր խանութ մտնելիս տեսնում եք գնաճի հսկայական, ուր է գնում սա։
Գերշահույթները, առանցին մի երկու տասնյակ, նո երեք տասնյակ օլիգարխ կոչվածները, ճակերտավոր, դրանք օլիգարխ չեն։ Օլիգարխը, ով ստեղծում է, դա ավազակախումբ է, եւ ես կարող եմ հետո փաստերով ապացուցել, եւ չի կարող նախքին ինչ որ մի ինչ որ woman, այսպես դղյակների եւ միլիարդների հարստություն։ Տեսեք, այդ սուպերմարկետները կամ գիպերմարկետները արդեն Երևանում այսպես ստվեր են գցում, չէ՞, ամեն ինչի վրա։ Մշակույթի ուրեմոբեկների վրա, դպրոցների վրա, կինոթատրոն գոյություն չունի։ Չէ՞, բերեք օբյեկտիվ նայենք, դուրս գանք փողոցում եւ տեսնենք, ի՞նչ է։ Ձեր կուսակցությունը Հայ ազգային կոնգրեսի անդամ է, չէ՞։ Այո։ Կոնգրեսը այս ամիս, համենայն դեպս հունվարին, չգիտեմ, նոր տեղատոների հետ կապված, առանձնապես ակտիվություն չեր ցուցաբերում, եւ նշելով այդ ձեր բոլոր թերությունները, այնուամենայնիվ, չգիտեմ, հանրահավաքների կամ այլ հանդիպումների միջոցով դրանք չի բարձրաձայնում։ Սպասվում է առաջիկայում այսպիսի մի բան։ Գիտեք, պետք է անկեղծ լինեմ, արդեն 3 տարի է կոնգրեսը գործում, ճիշտ է, եւ անցյալ տարի դեռ փետրվարի առաջին օրերին ես առաջարկել էի, որ մարտի 1-ի 2 տարին լրանալու կապակցությամբ մի շարք գործնական քայլեր իրականացվեր, իսկ որոնք պետք է լիներ, սա բնակչությանը քաղաքացուն մոբիլիզացնելու խնդիրն է, համար 1, երկրորդ, պետք է խնդիր դրվի իշխանափոխության, սա շատ կարևոր է։ Չի դնում, ամենուր ասում են։ Գիտեք, ասել մի բան, պետք չի ասել, պետք է գործ անել, գործ, որն է գործը, փոքր թե մեծ հանրահավաքով այս խնդիրը չի լուծվում, պետք է քաղաքացուն մոբիլիզացնել, պետք է գյուղը, նախքին շրջկենտրոնը, քաղաքը, նրա բնակչությանը քաղաքացուն հասցնել, որ ժամանակն է եկել, որ մեր երկրին, քո բնակավայրին, քո դպրոցին, քո տանը տեր դառնա։ Իսկ եթե քաղաքացին չի մոբիլիզացվում։ Գիտեք, բերեք չմեղադրենք, ես միանշանակ համոզված եմ, վերջին ԱԼՄ-ի դեպքերը ցույց տվեցին, որ քաղաքացին միշտ պատրաստ է։ Իսկ ես առումով, ես անցյալ տարի դրել եմ այդ հարցերը եւ այս հաջորդ ամսվա քախորդներից մեկում նորից առաջարկելու եմ, եւ մեզ սпасելու նահանջի տեղ չունենք, պետք է սկսել այս գործընթացը։ Իհարկե, ես չեմ թաքցնում, ինքս ասել եմ եւ ուզում եմ, որ ով դիտելու է կամ ով լսելու է իմ խոսքս, մենք այդպես ակտիվ չենք եղել։ Հատկապես հիշում եք այդ հակակրիմինալից հետո 2008-ի նախագահականը, նկատի ունեք ձեր մեր կուսակցությունը, այո, մենք պետք է անցնենք ակտիվ գործողություններին, ժողովուրդը սպասում է, ժողովրդին մեղադրել սա սխալ մոտեցում է, ժողովրդին պետք է առաջնորդել, իսկ Հայ ազգային կոնգրեսը կարող է դա անել։ Պարոն Արքան, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Եթե ստացվեց, շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մեր հաջորդ հանդիպումը տեղի կունենա 2 շաբթի օրը, մինչև 2 շաբթի։